Ողջույն, ես Աննան եմ ու այսօր Ամերիկայում իմ դպրոցի առաջին օրն է։ Այս վիդեոյում դուք մանրամասնորեն կտեսնեք, թե ոնց եմ պատրաստվում, ինչ հույսերով ու սպասումներով եմ գնում դպրոց, ինչքան շատ եմ խայտառակ լինում, իսկ վերջում ընդհանուր կամփոփենք այս կարևոր օրը։ Իրականում շատ դժվար է Հայաստանում ինին դպրոց գնալուց հետո, այստեղ մթով ժամը 7-ին գնալ դպրոց, հատկապես երբ 5-ին արթնանալով հազիվ եմ հասցնում նորմալ պատրաստվել։ Հակնելու եմ ես սպիտակ շապիկը, ես կանաչոր շականակագույն շորիկը, վենսի գուլպաները ու վենսի կետերը, զարդերից գրելու եմ ես փոքրիկ սիրտիկը ու ես ձեռագործ թևնոցը։ Նուրբ շպարվում եմ, անգամ առաջին օրվա շպարս դեռ Հայաստանում պլանավորել էի, այդքան շատ ոգևորված եմ ու այդքան շատ եմ սպասել։ Թեթև նախաճաշում եմ, որովհետև շատ ժամանակ չկա, իսկ հետո պատրաստում եմ լանչ։ Ճիշտ է, դպրոցից կարող եմ վերցնել, բայց փորձում եմ հնարավորինս առողջ զնվել, իսկ դպրոցի առաջարկած սնունդով դա անհնար է։ Արթնացել եմ ժամը 5-ին, պատրաստվել եմ ու մեկա էլի ինձ թվում է ոչ մի բան չեմ հասցրել, վերջում գլխապատար դուրս եմ եկել։ Շատ ոգևորված եմ, չգիտեմ ինձ սպասել, բայց շատ երկար եմ սպասել այս օրվան։ Հիմա էլ քուրիկիս հետ, հոս քուրիկիս հետ գնում ենք դպրոց, ինքը ինձնից մի տարի ցածր է նստելու, ես սինյոր եմ, ուսանել ոգևորված եմ։ Գնանք, հույս ունեմ կստացվի շատ բաներ նկարել ու հույս ունեմ ամեն ինչ լավ կանցնի։ Հասել ենք, ես ներս ենք մտնում, չեմ հավատում։ Ուրեմն ինձ մոտ առաջի ժամը advisory է, այսինքն այդ ինչ-որ հատուկ դաս չի, այդ դասատուն կոպիտ ասած մեր դաս ղեկական ժամի դասատուն է, մեզ ցուցումներ տա ընդհանուր դպրոցական կյանքի համար, հիմա ես պետք է գտնեմ դպրոցի բավականին մեծը։ Գտա ու շատ հեշտ։ Advisory-ից բրձա, հիմա եմ մոտ creative writing-ի դասա, արդեն հասցրել եմ խայտառակ լինել, մի աղջիկ մոտեցավ ինձ, ինչ-որ հետաքրքիր կոմպլիմենտ արեց, ու ես չէի հասկանում, որովհետև ինչ-որ տարինակ բառեր էր օգտագործում, դասա կեսը locker-ները, վերջը, ինչ-որ տարինակ բառեր էր օգտագործում, մի երեք անգամ խնդրել եմ կրկնի, վերջում որ իմացա այդ զուտ կոմպլիմենտը, այնքան վատ էի զգում, որ կարելի է ուղղակի ասել շնորհակալություն, ինձ արդեն ինձ վատ եմ զգում, հույս ունեմ դասերի ընթացքում գոնե նորմալ կլինի, իսկ ես advisory դասերին մյուս օրերին պիտի ուղղակի գանք, նստենք, գիրք կարդանք, եթե դաս ունենք անելու անենք, տենց ազատոտ ինչ-որ բան է։ Իմ պահարանը սրանցից մեկն է, պետք է գտնեմ, ես իմ պահարանը հասել եմ, մնաց կարինան բացում, շատ դժվար է բացվում, ես lunch box-ը ձեռքիս եմ պահել, որ դնեմ պահարանի մեջ, պայուսակս դնեմ։ Ուշակեք, ով չկարողացավ հացել իր պահարանը ու սենց վեշերով գնում է դասի, իմ բախտի մասին։ Հայ։ Ստեղ մոլեր իրար բարևում են, արդեն որ իրանք էլ չեն առաջինը բարևում, ես եմ բարևում, այս միջանցքներով գնում եմ։
առաջին դասը վերջացավ, շատ-շատ հավես էր, լրիվ իմ խելքի դաս էր, բայց իհարկե հասցրել եմ նաև այս դասին խայտառակ լինել, երբ որ ես ինձ նստացրել էին առաջին նստարանին ու տվել էին բան, 5 հատ թուղթ, որ փոխանցեմ հետև, ու ես չէի փոխանցել, ու որ ասում էին փոխանցի, չէի հասկանում ու ինչը փոխանցեմ, ու տենց սիրում եմ իմ խայտառակ լինող տեսակը։ Մարկետինգից բրձա ու հիմա իմ մոտ պատմություն է, պատմության կեսից իմ մոտ կես ժամ լանչ է, այստեղ տենց դասի ընթացքում է, էլի իմ լանչը բի է, այսինքն մեջտեղն եմ լինելու դասի։ Ես առավոտվա սարքածս լանչն է, մեջքեր, բանջարեղն են ու ինչ-որ սալատիկ եմ փորձել սարքել։ Մեր պատմության դասասենյակը, մեր պատմության դասատուն տիպա, բոցեր է անում անում։ Նոր ես պատմությանս դասատուն ասում է, որ փողոցում ինձ տեսնեք, բանի տեղ չդնեք, կարակ բանի տեղ չդնեք, բայց եթե հանկարծած մարդ լինի, կգոք սենց կողջակուրվեք, բան, թող իմանան ես ով եմ, բա սենց ոց է լիանում, դեռնում եմ։ Հիմա մեզ մոտ թատրոնի դաս է, ու մենք գնում ենք բեր, որ հասկանանք պրակտիկ ոնց ենք… Yeah, I do YouTube in my language. Կոնկրետ թատրոնի դասին, դրամային, շատ խառն են երեխեքը, բոլորը չի, որ 12-րդ դասարան են, դենց մի խոսքով, բայց տեսնենք ոնց անցնում։ Վերջացրեցինք թատրոնի դասը, հիմա պետք է գնամ տեսնեմ ոնց են պահարանը զբացում, I'm sorry, տեսնեմ ոնց են պահարանը զբացում, որ կարող ունեմ լանչ բոքսուս մեջից հանեմ, ինքնուրույն չկարեցա բացեմ, մի հոգի եկավ օգնեց, բացեցի դրեցի փակեցի ու իմ աջակի դեմ ոնց են բացելու, որ հոստ քրիկս արդեն ինձ ասպասում, որ վերցնի ինձ, գնանք տուն, տեսնենք ես օրյա ծնունդը ոնց են նշում, գնամ տուն, բոլոր տպավորություններով կկիսվեմ։ Գնացինք տուն։ Ես արդեն տանն եմ, ինձ համար թեյ եմ պատրաստել, որ հիշեի վիդեոյի սկզբում կասեի, դուք էլ թեյ կպատրաստեիք, որ թեյ խմելով նայեիք, բայց չեմ հիշել։ Ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ այսօրվա էմոցիաներով, պատմել թե ինչ ա եղել, չնայած որ մաքսիմալ փորձել եմ ամեն ինչով կիսվել, ամեն ինչ ձեզ ցույց տալ, բայց իհարկե պահերը եղել են, որ շատ դժվար ա եղել նկարելը, ու դրա համար եկել էսպես նստել եմ, որ սենց հավես մտերմիկ զրույց ունենանք։ Ախ, սկսեմ նրանից, որ բոլորին է թվում նաև ինձ միջև դպրոց գնալը, հետաքրքիր էր, թե այստեղի դպրոցներն իրականում նման են կինոների ամերիկյան դպրոցներին, ու եկել եմ ասեմ, որ հա, տեխնիկապես շատ նման են։ Մարդկանց հետ շատ չեմ շփվել, այդ պայրը չգիտեմ, բայց ինձ ասեցին, որ այդ հայտնիների խումբը կա, մի քիչ շատ լավ սովորողների խումբը կա, ասենց խմբեր են ու իսկապես խմբերով էին երեխեքը, ու տենց ես այսօր բավականին մենակ եմ եղել, բայց ինձ վատ չեմ զգացել այդ մենակությունից, որովհետև մենակ մարդիկ էլի կային ու բացարձակ վատ չէի զգում, որովհետև հենց ինչ-որ մի բան է լինում, կամերաս հանում էի, սկսում էի իմ համար խոսել կամերայի հետ, ու բացարձակ այդ առումով չեմ նեղվել, որովհետև ուրիշ մարդ լիներ, կարող շատ նեղվեր, իմ համար մեկը էր այդ պահերը, իհարկե կուզեմ նոր ընկերներ ունենամ ու այդպես, բայց դե առաջին օրն էր ու կարողացա ինչ-որ մարդկանց հետ ամեն դեպքում շփվել։ Ինչ վերաբերում է իմ սպասումներին, ես ինչպես ցանկացած պարագայում այս անգամ էլ փորձել էի սպասումներս հասցնել մինիմալի, որպեսզի հիասթափություններ շատ չունենամ, իհարկե սպասումներ կային, բայց կարող եմ ասել, որ գրեթե արդարացել էին, ես օրինակ սպասում էի, որ դասատուները շատ հավես մարդիկ են լինելու, եղան, սպասում էի, որ երեխեքից ինչ-որ մի քանիսի հետ կստացվի շփվել, էլի ստացվեց, ուրիշ բան չէի սպասում, այն տեխնիկական պահերը գիտեի, որ սպասեմ չսպասեմ, հենց այնպես է լինելու, ինչպես պատկերացնում եմ։ Այստեղ դասեր կան, որ դու չես անցնում, օրինակ մենակ 12-րդ դասարանցիների հետ, այլ անցնում ես 9, 10, 11, 12-ների հետ, օրինակ
թատրոնի դասը, օրինակ լրագրության դասը, այդ դասերը ընտրովի դասերն են ու պարտավոր չես անցնել 12-րդ դասարանի մակարդակը, դա ուղղակի կուրս է, որը աշակերտը մի անգամ կարա անցնի ու կարա անցնի 9-րդ դասարանում, 10-ում, 11-ում, 12-ում ու դրա համար հանդիպեցի նաև այդ դպրոց նոր եկած այլ աշակերտների, ֆրեշմեններին, 9-րդ դասարանցիներին ու այդ 9-րդ դասարանցիների մեջ էլ շատ-շատ հավես մարդիկ կային, իրականում իրենք ավելի լավ էին շփվում, որովհետև իրենք էլ էին նոր դպրոցում, իսկ են ավելի մեծերը, 11-12-րդ դասընթացները արդեն ձևավորած խմբեր ունեին ու մի տեսակ են չէր։ Խայտարակ պահեր իհարկե ունեցել եմ, ես դրանից էի շատ վախենում, որ սա լիքը խայտարակ պահեր եմ ունենալու, բայց իմ սպասածից քիչ եղավ։ Միջանցքում մի տղա հիշում եմ, գորած դու էստեղ ես աշխատում, ոնց որ լանչի ժամանակ դուրս է եկել միջանցք, ու շատ մարդ չկար էլի, հեռվից գորած էստեղ ես աշխատում, ու չէի հասկանում ինչ ասում, մի քանի անգամ էլի կրկնել տվեցի խեղճին ու վերջում ասացի, հա, որտեվ չէի հասկացել ինչ ասում, վերջում փորձում էի պահարանս բացեմ, եկավ այդ տղան բան արեց, օգնեց բացեցի, ու որ հարցի այդ ստեղ ես աշխատում, ասում եմ, բավոց բան եմ, որ չի հասկանում, անկապ ռեակցիա տվեցի, հետո եկավ օգնեց բացեցի պահարանս։ Պատմեմ մի քիչ դասատուներից, դասատուները հրաշք են, անկեղծ եմ ասում, շատ-շատ լավն են, շատ-շատ սիրել եմ իմ Ամերիկայի պատմության դասատուին ու լրագրության ու դրամայի դասատուն նույն մարդն է ու իրեն եմ շատ սիրել, այսօր մեկ էլ ուրիշ մի դասատու ունեի, մարքեթինգի դասատուն, ինքը մի քիչ ավելի սառը աղջիկ էր, ավելի կոպիտ, խիստ, իսկ իրենք ավելի ընկերական էին ու լիքը ծիծաղացնում էին ու շատ հավես էին անցկացնում դասերը, այնպես է մարքեթինգն էլ հավանեցի, ուղղակի էլ եմ ասում, մի քիչ ավելի ֆորմալ էր իր մոտ, իսկ կոնկրետ պատմության ու լրագրության ու թատրոնի դասերը շատ ոչ ֆորմալ ու հետաքրքիր ձևով անցան։ Օրինակ պատմության դասատուն սեղանի վրա նստած սուրճ խմելով մեզ իր կյանքներ պատմում ու այդպես ոնց որ ուզում էր ավելի անմիջական շփում ձևավորվի մեր մեջ ու ամեն երկրորդ խոսքին մեզ ծիծաղացնում էր։ Չէ, իրականում դասատուներ կան, որ հումոր են անում, ծիծաղելու չի լինում, ստիպված ծիծաղում ես, որ ամոթ չլինի, իսկ ինքը ինքը ծիծաղելու հումորներ էր անում, ես շատ ուրախ եմ դրա համար, իսկ իմ մյուս արվեստոտ դասատուն դրամայի ու լրագրության ինքն էլ մի ուրիշ հենց հավեսկին էր, գնացինք բեմում դրամայի դասին, բոլորս գետնին նստած իրար հետ ծանոթանում էինք, հավես խաղեր խաղացինք, որ արդեն վաղվանից սկսենք ներկայացում պատրաստելը, իսկ լրագրության դասը մի այլ տիպի հավես անցավ, այս դասի ժամանակ մենք հավես պատմություններ ենք գրում արևը գնաց ու արդեն դասը եզրափակելուց, այս դասը ես անցնելու եմ 1/4, այսինքն մինչև դեկտեմբեր եմ անցնելու, արդեն նոյեմբերի վերջին պետքա սենց կոֆի թոլք անենք, սուրճ բերենք ու մեր գրած պատմությունները կարդանք, քննարկենք, մի խոսքով այնքան հավես ու չգիտեմ, շատ լավ է, բայց ես ուզում եմ ասել, որ Հայաստանում մարդիկ ավելի շատ բան են սովորում, մնում է հիշեն այդքան սովորած էստեղ, օրինակ ինձ թվում է էստեղ ինչ էլ սովորես, շատ հիմնավոր կմնա քո մեջ, իսկ Հայաստանում դու ամենից սովորում ես, բայց շատ ժամանակ սովորում ես զուտ սովորելու համար, Հայաստանում շատ ավելի բարդ է սովորելը, ես դա ձեզ վստահեցնում եմ։ Այստեղ օգտագործում են համակարգիչներ, ամեն աշակերտ ստանում է իր համակարգիչը դպրոցից, ու մի խոսքով դպրոցներում հնարավորությունները շատ են, եթե այսքան հնարավորություն տային հայ մասնագետների ձեռքը, ելի շատ լավ արդյունքներ կլինեին Հայաստանի դպրոցներից, ու ես կարծում եմ, որ եթե վերցնենք միջին վիճակագրական հայ 12-րդ դասարանցու եւ վերցնենք միջին վիճակագրական ամերիկացի 12-րդ դասարանցու, ապա հայը ավելի բարձր կլինի նախ, որովհետև ուզած-չուզած մեծ մասը ծնված օրվանից գիտեն ռուսերեն լեզուն, սովորում են անգլերենը, այստեղ մարդիկ գիտեն միայն մի լեզու, ու բացի դա, ասենք, այստեղի ամենաբարդ մակարդակները առարկաների տարբերվում են Հայաստանինից, օրինակ այստեղ դու պարտավոր չես սովորել համաշխարհային պատմություն, դու այստեղ կարող ես վերցնել Ամերիկայի պատմությունն ու շատ sense մի տարում ուղղակի դա սովորել, իսկ Հայաստանում քանի տարի ենք մենք հայոց, դե իհարկե չես համեմատի Հայաստանի ու Ամերիկայի պատմությունը, բայց ամեն դեպքում Հայաստանում ամեն ինչ ավելի խորացված են անցնում, այստեղ չեն անցնում աշխարհագրություն, օրինակ այստեղ ինձ պատմությունից թեստ տվեցին, Ամերիկայի պատմությունից թեստ տվեցին, որ իմանան իմ գիտելիքները, ես երբեք Ամերիկայի պատմությունը տենց առանձին չեմ ուսումնասիրել, ուսումնասիրել եմ
համաշխարհային պատմության շրջանակներում, բայց ելի լիքը բան գիտեի, ու սենց մի հատված մենակ աշխարհագրություններ, այդ աշխարհագրությունը լրիվ գիտեի, ու փաստացի ես չեմ անցել Ամերիկայի աշխարհագրություն, թե անցել եմ, չեմ հիշում, հա, կարծեմ անցել եմ ինչ-որ անգամ, բայց ամեն դեպքում ես դա առանձին առարկա որպես չեմ ունեցել, աշխարհագրության դասի շրջանակներում այ այդքան խորացված անցել ենք, իսկ իրենք որ հարցնում էին Հայաստանը ինչ է, Հայաստանը որտեղ է, ընդհանրապես չգիտեին ու չէին պատկերացնում, ամենա բան պահն էր, որ իրենք մեկ-մեկ շատ տարօրինակ հարցեր են տալիս, շատ, ասենք, իմ հետ եղել է, որ ինձ հարցնեն ձեր երկրում մթերային խանութներ կան, ձեր երկրում դու միջև Ամերիկա գալը պաղպաղակ կերել էիր եւ այլն, ու այսօր էլ որ հարցրեցին Հայաստանը որտեղ է, երկար բարակ բացատրեցի աշխարհագրորեն, չհասկացա, չհասցի լավ, Թուրքիայի հետ սահման ունի, ասցին վա, ես թուրք ընկեր ունեմ, ջան, ես իմինչ անունազգանուն, ասցին ճանաչում ես, որ ասում եմ լուրջ, չգիտեմ, մեկ-մեկ sense խնդալու պահեր են լինում, որ ասում ես լավ, կապ չունի որտեղ ես ապրում, այլ անկախ ապրելու տեղից աշխարհայացքի լայն լինելը կապ ունի, ու ուղղի շատ սահմանափակ չլինելը, բայց շատ հավես էր, էլի եմ ասում, իմ համար շատ հետաքրքիր անոր մարդկանց բացահայտելը, հանդիպելը, ես տպավորված եմ, կարծում եմ շատ հեշտ կլինի ինձ համար այստեղ սովորելը, ամենաշատը ինձ անհանգստացնում է այստեղ ժամերի պահը, դպրոցը սկսվում է 7:30, մենք 6:45-ից դուրս են գալիս, չնայած որ 15 րոպեում հասնում ենք, պետք է շուտ հասնենք, ինչ-որ տեղեր գնանք, սենց խառը պահեր, բացի այդ էլ վստահ չենք, որ չենք ընկնի ավտոբուս, այն սիրուն դեղին ավտոբուսների խցանումների մեջ, դրա համար մի քիչ շուտ ենք դուրս գալիս, ու 7:15 պետք է դպրոցի մոտ լինենք, այսօր շուտ ենք հասել ու ահագին սպասեցինք, մի 15 րոպե սպասեցինք, ես կարամ դեղին ավտոբուսներով գնամ, բայց որ հոստ քուիրիկս վարում է, միանգամից իր հետ գնում եմ, բայց կարծում եմ ինչ-որ անգամ կփորձեմ նաև դեղին ավտոբուսը նստել, բայց երեխեք ասում են, մենակ առաջի օրն է շատ հավես, էլի այդ դեղին ավտոբուսները, ու ասում են, որ շատ լավն են ավտոբուսների վարորդները, մի խոսքով, մի օր կարողա ձեզ հետը ստանեմ, փորձենք, էլ ինչ էի ասելու, հա, ու քանի որ առավոտ այդքան շուտ պետք է գնանք, ես այսօր արթնացել էի 5-ին ու մեկա չէի հասցնում, ու ես հասկացա, որ շատ բաներ պետք է նախորդ օրը երեկոյան անել, թե չէ անհնար է, 5-ին արթնանալու համար պետք է 9-ին քնել, ես սիրում եմ 8 ժամ քնել ու քնի ռեժիմը չխախտել, դրա համար երևի պետք է օրինակ լանչը իրիկունը պատրաստել, դնել սառնարան, նախաճաշը նախորոք պատրաստել, որովհետև այսօր առավոտյան գերել էի օրինակ յոգուրտ, որտեղ ուրիշ բան չէի հասցրել ու սոված էի մինչև լանչի ժամը, այդպես ինչ-որ բաներ այսօր հասկացա, թե երբ կարելի անել, ոնց կարելի անել, որ հասցնեմ, որտեղ շատ-շատ ահավոր է առավոտյան 5-ին արթնանալը, մի խոսքով, այսքանն էի պատրաստել այսօրվա համար, փորձել եմ մաքսիմալ շատ բան նկարել, մաքսիմալ շատ ձեզ փոխանցել, հույս ունեմ ձեզ դուր եկավ այսօրվա հոլովակը, գրեք թե այստեղից ինչ հոլովակներ եք սպասում, ինձ մտքեր տվեք, ես անպայման կիրագործեմ, ինչպես նաև կարող եք բաժանորդագրվել իմ Instagram-ի էջին, որովհետև այնտեղ շատ-շատ եմ կիսվում իմ սթորիներում, ավելի հարմար է, ավելի արագ է, այսքան է այսօրվա համար, ես ձեզ շատ եմ սիրում, կհանդիպենք շատ շտով, հաջողություն!